այլ նաև բաղը, ապագան։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ դուք ունեք ավելի կարևոր գործ, քան իշխանությունը բռնազարդած պատմության սիմվոլին անդադար պաշտպանելն ու պահելը։ Այսօր իշխանությունը մի մարդ մի ուժ բռնազարդել է, դատախազություն, ազգային անվտանգություն, հետական ծառայություն, ոստիկանություն, դուք զբաղվեք այդ հարցով, ինչու է դուք աջակցում և դառնում հանցագործ նրա հետ միասին։ Իշխանություն ծերունների համար նախաձեռնությունը մի քանի հայտարարություն արեց, հրապարակում արեց, ինչու չեք զբաղվում ԼԼԹԻ-ի հայտարար օպերացիայի քաղաքական որոշման պատասխանատուին գտնելով, ձերբակալելով, թե որ այնտեղ առնվազն 700 հայ երիտասարդ սպանվեց մի հիմար և աննախում որոշման պատճառով։ Ինչու չեք հետաքննում, թե ինչ եղավ Շուշիում, ինչպես հանձնվեց այդ քաղաքը, ինչպես այնտեղ մենակ մնացին առանց պաշտպանության, ինչու չեք այդ պատանքին ձերբակալում, հարցակնում, ինչու՞ չեք նրա կնոջից հեռախոսը վերցնում, ինչու՞ չեք նրան հարցակնում պարզելու համար, թե ինչ էր անում նա բունկերում, դատախազություն, դուք ես տղեր թիմորով Հայաստանի համար են պայքարում, նրանց ձերբակալելու փոխարեն, նրանց ազատ արձակելու փոխարեն, նրանց շնորհակալություն հայտնելու փոխարեն գնացեք և այսօր իշխանությունը բռնազարդած ուժերի ծառայեք, Արթուր Դավթյան և մնացածներ, դուք երևի գիտեք Եժովի մասին, բայց երևի մենակ գիտեք, թե Եժովի հետ ինչ եղավ, բայց դուք չգիտեք, թե Եժովին ձերբակալելուց և նրան պարզելուց հետո ինչ եղավ մնացած դատախազների հետ, 10 100,000, նրանք ավելի վատ դատախազի արժանացան, մի կանգնեք դավաճանի տեսքին, իսկ ինչ վերաբերում է Սյունեցիներին, ապա ես միանում եմ նրանց ողջունելին, նրանք չեն ողջունելին, Սյունեցիների յուրաքանչյուրը դարձավ Գարեգին Նժդեհ, իսկ Գարեգին Նժդեհը արեց այն, ինչը դուք գիտեք չբացատրեմ, Գարեգին Նժդեհը փրկեց Հայաստանի այդ հատվածը, Գարեգին Նժդեհը չլիներ այսօր, և երեք Սյունիքը Հայաստան չէ լինի, Ալիև այսօր այս համաճիկների հետ փորձում է իրականացնել այն, ինչը նրանց խանգարեց Գարեգին Նժդեհը 1918-2021 թվականներին։ Սյունեցիների յուրաքանչյուրը այսօր Գարեգին Նժդեհը, ձեռքները հեռու Սյունեցիներից, ձեռքները հեռու մեր տղերքից, որոնք պայքարում են Հայաստանի վաղվա, այսօրվա լավ ապագայի համար, և ես նորից ոչ եմ անում ոստիկաններին, դատախազներին, քրթական ծառայության աշխատողներին, բոլորին, բոլոր իրավապաններին, գիշերը քնելուց մտածեք վաղվա օրվա մասին, եթե չգիտեք, ես ձեզ կներեկացնեմ, շատ շուտով ես իշխանությանը ցանկավայրներով դուրս են շպրտելու և այցելելու են բանտի ամենախոր անկյուններում, ձեզ մի կա պետք է հանցագործների հետ, այդ աննախումների հետ, որ տարան 5000 երեխուց սպանեցին, ու այսօր դեռ ասում են այդ ձեր մեռած երեխեքը, այդ տականքներ, մեռածը դուք եք ուզեք մեռած իշխանություն ու կառավարություն։